Կգա օրը, քո ծաղկածածկ շիրիմին մի հասարակ կապույտ զանգակ կմնա, ուրիշ ոչինչ հարկավոր չէ հերոսին, մնացյալը թող խնայի ապագան։ Մարդու սիրտը մի օր պարտվում է կյանքին, մեծ լինելով փոքրանում է օրեցօր, իսկ հերոսը փոքրիկ սրտում չի ապրի, իսկ հերոսը փոքրիկ սրտում չի պահվում, և դու որպես դավթի ժառանգ ու տեսակ իկսկծու շատ շատերին չես հասնի, հեռու քեզնից մենք կթերթենք օր ու ժամ, անհոգ կապրենք, մինչև հասնենք օրհասին, բայց երբ մի օր հարկ լինի, որ գայլանանք, այդ ժամ անշուշտ մենք կփնտրենք մեր աստղին, կգանք քեզ մոտ, կխոնարվենք, կամրանանք ու խենթի պես կսլանանք մեր մարտին, կգա օրը կապուտաչյա պատանին քեզ կայցելի ձերքին կապույտ զանգակներ, և այդ օրը հավերժացած քո ոգին արդեն կապրի այդ պատանու սրտի մեջ։Պատերազմ։ Գրքերի մեջ, մութ սենյակում թե դրսում, մերթ ներդաշնակ, մերթ շփոթված, մերթ շվար, ուր էլ լինեմ իմ աչքերում, իմ հոգում, պատերազմ է, չվերջացող պատերազմ։ Ես այդպես էլ բան չգտա թվերում, բայց ծնվեցի, երբ սով էր ցուրտ ու խավար, և իմ թիվը ուներ լոկ մեկ անվանում, պատերազմ էր, չվերջացող պատերազմ։ Օրորոցս փամփուշտներով էր լցվում, կոշտ ձեռքերով գլուխս շատ են շոյել, բայց տղերքը այնտեղ իմ կյանքն էին փրկում, իրենց կյանքը իրենք վաղուց էին զոհել։ Կրոնական կամ անկրոն օրերում թափառել եմ ու մոլորվել ես երկար, ոչ մերժում եմ, ոչ էլ նույնիսկ հաստատում, պատերազմ է, չվերջացող պատերազմ։ Մինչ այդ սերը պարիստներ էր խորտակում, մերթ հուսադրում, մերթ ցավեցնում, մերթ չկար, կյանքն ատում եմ, կյանքը սիրում ու երգում, և այստեղ էլ նույն անունն է, պատերազմ։ Դավերի մեջ, ընկերների թե այլուր, մեկ վիրավոր, մեկ անվնաս, մեկ պարտված, կամքի ուժով կրկին ոտքի ես կանգնում, պատերազմ է, չվերջացող պատերազմ։ Գիտեմ, վաղն էլ, ինչպես երեկ ու այսօր, ինչ էլ լինի այս աշխարհի հետ հարբած, լավ կլինի չմոռանանք, միշտ հիշենք, պատերազմ է, չվերջացող պատերազմ։